Հարգելի հեռուստատեսողներ, եթերում հեռան կարն այսօր Արցախի Հանրապետության անկախության հանրաքվեի 30-րդ տարեդարձն է, Արցախի հանրաքվեի, Արցախի շուրջ վերջին զարգացումների եւ հնարավոր նաեւ զարգացումների շուրջ մենք խոսենք քաղաքագետ պրոֆեսոր Ալեքսանդր Մանասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանասյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Մանասյան, ինչ եք կարծում այս 30 տարիների ընթացքում, հատկապես վերջին պատերազմից հետո, արդյոք չի փոխվել Արցախի անկախության արժեքը գոնե հասարակական գիտակցությունում։ Նախ ես ուզում եմ նշել, որ Արցախյան ազատամարտը եւ 1991-ին կայացած անկախության հանրաքվեն եւ հերչակումը Հայոց պատմության բեկումնային, Հայոց պատմության նշանավոր իրադարձություններից մեկն է։ Մենք դեռ պատմական հեռվից ենք գնահատելու դա։ Մենք ազգովին ինչ որ իմաստով ազգովին պետք է ոնց ասեմ, որ ճիշտ լինի, մեծարենք այդ իրադարձությունը, այդպես ասեմ մոտավորապես, որ տեղի ունեցավ, որովհետև եթե հիշում եք, նա ազգային համամիասնության համախմբման մի պատմական իրադարձություն էր եւ իր լիցքով, քաղաքական լիցքով, հոգեբանական շարժարիտներով, մտավոր կարողություններով այդ իրադարձության մեջ դրված բացառիկ երևույթներից մեկն է Հայոց պատմության։ Այսօր էլ այդ նշանակությունը նա չի կորցրել եւ այսօր էլ նա մեզ համար ոգեշնչման աղբյուր է, որովհետեւ ինչպես ինքս եմ նշել մի իմ հոդվածներից մեկում, այսօր աշխարհակաղակական բոլոր միջերկրականները անցնում են Արցախով եւ Հայաստանով։ Հայաստանով, այսինքն Արցախով նաեւ, եւ առավելապես Արցախով, որովհետեւ այդ տեղով է անցնում նաեւ մեզ համար կարևոր աշխարհակաղակական միջօրեականը, մեր լինելու, չլինելու հարցը։ Այնպես որ ես կարծում եմ, որ Հայոց պետականության պատմության մեջ Արցախի ստեղծած պետականությունը, հռչակած պետականությունը իր նշանակությունը չի կորցրել։ Մյուս կողմից, պարոն Մանասյան, դուք հաճախ ձեր խոսքում, ձեր ելույթներում նշել եք, որ հայկական դիվանագիտությունը այս 30 տարիների ընթացքում ոչինչ կամ գրեթե ոչինչ չի արել Ադրբեջանին համարժեք ուժեղ պատասխան տալու համար, այլ ինչ պետք է արվի նախ եւ առաջ եւ ինչն է խանգարել դա անելու համար։ Եթե ես այստեղ գրելուց գալուց առաջ մի երեք կետ եմ, երկրորդ կետը դա է եղել։ Այսինքն այսօր իհարկե 44-օրյա պատերազմից հետո եւ տեղի ունեցածից հետո մենք պարտավոր ենք, ոչ թե պետք է ուղղակի, այլ պարտավոր ենք վերլուծել մեր վրիպումները, հաճախ կոպիտ սխալները, որ մենք թույլ ենք տվել այդ տարիներին, մեծ հաշվով մի բանաձև կա, որը ես շրջանառության մեջ եմ դրել, դեռևս 2003-ին երևի, բայց դա չի նկատվել նրանց կողմից, ովքեր պետք է դա նկատեին։ Դա այն է, որ մենք արդեն այդ տարիներին էլ մենք տանուլ ենք տալիս գիտական մտքի մենամարտ։ Գիտական մտքի մենամարտ, այսինքն դիվանագիտական մտքի մենամարտ, քաղաքագիտական մտքի մենամարտ, ինչ որ զաշարունակվում է։ Եթե միջև մեր դիվանագիտությունը, միջև մեր պետական կառույցները դեմքով չշրջվեն դեպի գիտությունը, միջև որ համապատասխան կառույցներ չլինեն մեր քաղաքական վարքի վերլուծության, մեր պատմական կարևորագույն իրադարձությունների վերլուծության, որտեղ մենք կամ հաղթել ենք, կամ պարտվել ենք, այդպես երկուսն էլ եղել են, միջև այդ գնահատականները չտան, միջև այդ վերլուծությունները չլինեն, մենք այսօրվա իրադարձությունները ճիշտ չեն գնահատելու։ Այդ չի նշանակում, թե մենք պետք է տարվենք պատմության, ոչ, դա պետք է արվի այնքանով, որքանով դա պետք է այսօրվա համար։ Այսինքն, ինչու ենք մենք տանուլ տվել, ինչու մենք կարսը առանց դիմադրության տվել ենք, ինչու պետք է դա այդպես լիներ, ինչու Շուշին չի պաշտպանվել, այդ հարցերը պետք է մենք դնենք
ամբողջ հստակությամբ, ազնվությամբ մեր առաջ ազնիվ լինենք առաջին հերթին, միջև դա չլինի, միջև այդ հարցերի գիտական, բանական, տրամաբանական պատասխանները չհնչեն, մենք չենք կողմնորոշվելու, որովհետև շարունակելու ենք թույլ տալ նույն սխալները։ Վերջերս ազգային ժողովում տեղի ունեցած լուսումներում, Ղարաբաղի նվիրված լուսումներում, Ղարաբաղյան խնդրին նվիրված լուսումներում, ես իմ ելույթ սկսել եմ այսպիսի արտահայտությամբ, որ տանուլ ենք տվել բոլորս, տանուլ են տվել նախկին և ներկա իշխանությունները, տանուլ են տվել զորահրամանատարները, զինվորից բացի տանուլ են տվել բոլորը։ Եվ նաև դուք ձեր մասն եք նշել։ Այո։ Իսկ ես հիշում եմ ձեր այդ ելույթի ժամանակ։ Ես նաև ես եմ տանուլ տվել։ Ձեր այդ ելույթի ժամանակ նաև նշել եք, որ Ադրբեջանը միջազգայինորեն ճանաչված սահմաններ չունի։ Այո։ Ինչ է դա ենթադրում, ինչ է դա նշանակում և եթե այդպես է, ինչու՞ չգիտի այդ մասին աշխարհը։ Դե հիմա գիտեք, այդպես այդ փաստը կա, բայց չկա այդ փաստի համարժեք գնահատականը մեր կողմից և դրա այնպիսի շրջան, այնպիսի տեխնոլոգիաներով շրջանառության մեջ դնել, որ դա մեզ չվնասի։ Տեսեք, քանի բան ասացի։ Ուրեմն, այդ փաստը կա, որ դա այդպես է։ Օրինակ, կա փաստ, որ ադրբեջանական մերօրյա հանրապետությունը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, վերականգնել է 18-20 թվականների գոյատևեց ադրբեջանական դեմոկրատական հանրապետության պետականությունը, որը ճանաչված սահմաններ չի ունեցել։ Խորհրդային Ադրբեջանը նույնպես չի ունեցել։ Ինչու՞, որովհետև Ստալինը վստահ էր, որ ստեղից անջատվող չկա, պրոցեսները գնալու են ինչպես պետք է և ոչ մի նշանակություն չունեն հանրապետությունների սահմանները։ Ի դեպ, ինքը դրանով հակադրվում էր Լենինին, ես ուզում եմ սա շեշտել, որ ազգային հանրապետություններ էր ստեղծում, իսկ Ստալինը ազգային հանրապետություններից պոկել է ինքնիշխանության բոլոր գլխավոր ատրիբուտները, այնպես որ դրանք դարձել են հեչ բան, այսպես ասենք, ժողովրդական լեզվով։ Սահմանագծման մասին, պարոն Մանասյանը, ի՞նչ է կարծում, սահմանազատում է սահմանագծում այսօրվա դրության փլատապությունը պահանջում է առհասարակ, ինչպես եք պատկերացնում այդ գործընթացը։ Դա նույն թեմայի շարունակությունն է, եւ ես պիտի ասեմ, որ ուրեմն այն հանգամանքը, որ Ադրբեջանից էլ է հնչում, ես ծանոթ եմ այդ ասողին անձամբ Դարդունյան խորհրդաժողովից, որն ասում է, դե համեցեք, ասում է, ռուսական բանակի շտաբում, ասում է, այդ քարտեզները կան։ Հենց որ դուք ասում եք, որ այդ ռազմական շտաբում այդ քարտեզները կան, այդ նշանակում է լեգիտիմ սահմաններ չկան, դրանք լեգիտիմ չեն, բայց ես նաև ասել եմ, որ նույնիսկ 1927 թվականի խորհրդային մեծ հանրագիտարանում նշված սահմաններից Ադրբեջանը մեզ սպոկել է 542 կիլոմետրից ավելի տարածք։ Այսինքն մենք, բայց դա չէ, նույնիսկ դա չէ ճիշտը, որովհետև մինչ այդ, մինչև 1927 թիվը, մեզնից ապուրինի ձևով պոկել էին Նախիջևանը և Լեռնային Ղարաբաղը։ Ընդ որում Լեռնային Ղարաբաղը Հայաստանից խորդ, արդեն Հայաստանի մաշտ հրճակված, արդեն Կովբյուրոն, ասինքն ռուսական կողմը, որը պետք է իր համաձայնությունը տար, Կովբյուրոն է ասել, որ Լեռնային Ղարաբաղը հրճակեք Հայաստանի մաշտ, հրճակել են, բայց հետո Լեռնային Ղարաբաղը օտարել են Հայաստանից, ասինքն բռնազավթել են Հայաստանից, և Լեռնային Ղարաբաղի սահմաններով պետք է անցնեին մարզի սահմանները, և խորհրդային Հայաստան և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ սահմանները։ Այն ինչ հիմա քաշաթաղ, քարվաճար և հարավ, այդ բոլորը Լեռնային Ղարաբաղի սահմաններն են։ Այդտեղ ուրիշ աշխարհագրական անուն չկա։ Ինչու այս բառը կարևոր է, որովհետև բոլորս պետք է իմանանք, որ այս Կովբյուրո կոչվածը հուլիսի 5-ին չընդունված որոշմամբ, Ստալինը հատուկ է դա արել, չի ընդունել այդ որոշումը, կարդացել է դուրս եկել, թողնելով տեղ վեճի։ Բայց ինչ է պետք անել, որ հենց այդ սահմանները հիմք ծառայեն սահմանագծման և սահմանազատման ժամանակ։ Դրա համար այդ հարցը պետք է բարձրացվի, բայց կա։ Նախ առաջինը, պետք է դա լավ իմանալ, մենք պետք է լավ իմանանք, երկրորդը, ասինքն փաստաթղթով, հիմնավորումներով և այլն ասել, որ դա արդեն խորհրդային Հայաստանի, այսօր ես ուղղակի վերջին միտքներ ասեմ, այդ վերջին միտքի լույսի տակ, այսօր սահմանները, սահմանագծումը և սահմանազատումը տեղի ունենում Հայաստանից
zaftas tarasnerov. Arantsen el zaftvas tarasnerov. Hima, voriyetev Lernayin Qarabagh otarvele, da Lernayin Qarabagh ne, yev otarvele trvele Khortayin Azerbayjani, entameno uremen Nakhchivan tvele hovanavorutyan is նա տվել է ինքնավար մարզի կարգավիճակով։ Դա պետք է այդ ամբողջը եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ենթադրյալ մարզի տարածքներ։ 23 թվականին չստանալու Ղարաբաղցիների համաձայնությունը, որ մտնեն Ադրբեջան, Բաքուն հրճակել է այսպես կոչված դեկրետ, որով Լեռնային Ղարաբաղի 1/4-ի վրա է ստեղծել ինքնավար մարզը։ Ուշադիր, միջև 36 թիվը այդ մարզը ունենել կոչվել այսպես ավտոնոմնայ օբրեզ Նագորնովա Ղարաբաղը հին իներցիայով, այսինքն ողջ Լեռնային Ղարաբաղի ինքնավար հանրապետ մարզ 36 թվին են փոխել, այն բանից հետո երբ կողոպտել են տարածները 36 թվից հետո են փոխել ՆԿՕ են սարքել Նագորնո Ղարաբաղսկի ավտոնոմնայ օբլաստ, այսինքն այդ ամբողջ տարածքները, բայց նրանք վարպետ են, ասում են դա Վաստոչնի Զանգեզուր, а есть раз есть Восточный Зангезур, есть и Западный Зангезур. То есть какие чиновники? Ни чиновники не банят. Верчерес Алиева Норис Хосмел, а спец кочевац Зангезури, Мичанский Масин, инч тирахер Харвацу, Мирайт Хоскеров, инч писи Патасхан, петке хенчи Айкакан Кохмиц, Айт Хоскерин, и Варцок Мяйн Айкакан Кохмиц. Дитек, Мичанск, и Вертури, Артен, Եթերը լիքն է այդ բացատրություններով, ուրեմն Միջանցքը այն է, որ մարդիկ ազատ անցնում են, իսկ երթուղին այն է, որ քողը սկողությամբ են անցնում, դու տիրապետում ես այդ տարածքին, ցանկացած խոշոր տերություն, որը ներքաշված է, ես արդեն ասել եմ, որ Լեռնային Ղարաբաղով և Հայաստանով են անցնում աշխարհի քաղաքական բոլոր միջօրեականները, խոշոր տերությունները ամեն մեկը իր դիրքից է նայում. Պարզապես խոշոր տերությունները, ասենք Եվրոպա, ասենք հավաքական, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, բայց նաև տարածաշրջանային խոշորները, Պարսկաստան, Իրան, այնտեղից Չինաստանը հեռվից, բոլորը իրենց շահերի դիրքերից են նայում այդ ստեղծված իրավիճակին։ Մենք պետք է ոչ թե խելոք, այլ իմաստուն որոշումներ կայացնենք, և իհարկե մենք պետք է ասենք, որ մենք պատրաստ չենք մեր սուվերեն տարածքը, մեր սուվերեն Հայաստանի տարածքը սարքել Միջանցք, որտեղով կարող են SO-ին երթևեկել, դա պետք է լինի երթուղի, սակայն այստեղ էսպիսի բան կա, Ռուսաստանը կցանկանար, որ այդ բոլոր երթուղիները Նախիջևանում և Մեղրիու շրջանում անցնեն իր հսկողության տակ։ Տեսեք ինչքան բարդ է հարցը։ Ադրբեջանը չի ասում, է Միջանցք բացեք, ես ազատ գնամ գամ։ Թուրքիան կուզենա, որ դա Միջանցք լինի, և այստեղ ես կարծում եմ, որ ոչ միայն մեր շահերն են այստեղ բախվում, այլև խոշոր տերությունների և իմիջալոց առաջին հերթին Ռուսաստանի և Թուրքիայի, բայց Ռուսաստանի և Թուրքիայի շահերը շատ երեսներ ունեն, շատ խորքեր ունեն, ես կարծում եմ նույնիսկ այստեղ բացելու ժամանակը չի այդ փակագծերը, որտեղ դա ժամանակը չի հերիքեն նույնիսկ։ Պարոն Մանասյան, իսկ ինչ մենք պետք է անենք, որպեսզի աշխարհը, միջազգային հանրությունը այ հավասար նշաններ չդնի, հավասարության նշաններ չդնի Հայաստանի և Ադրբեջանի գործողությունների միջև, և հայտարարությունները կոչերը լինեն հասցեական, թե աշխարհին դա ձեռնտու չէ, ինչ էլ մենք անենք։ Տեսեք, այսպիսի բան կա, ընդհանրապես ոչ մի խոսք քաղաքականության մեջ չի կորչում, դուք ասացիք մենք, մենք ով է, ինչ պետք է մենք անենք։ Հայկական դիվանագիտությունը, մենք բոլորս, դուք ձեզ էլ եք մեղադրում պատերազմին պարտվելու համար։ Բայց այսօր մենք երկու կողմ ունենք, Արցախը և Հայաստանը, այդ մենքի մեջ Արցախն էլ պետք է մտնի։ Արցախը այս պահին պետք է ամեն օր հայտարարություններով հանդես գա, իմ կարծիքով, այսինքն դիմի միջազգային հանրությանը, մա այնտեղ ամեն օր մարդ են սպանում, և պետք է դա վճռական ձևով, ոնց որ այնպիսի տոներով, այնպիսի բաներով, որը ստապեցնի նրանց, մենք ոչ թե այնպես խնդրողի տեսակետից, այլ հզոր ձայնով պետք է ասենք, որ Բաքուն չի հաշվի չի նստում ձեզ հետ, ինչ ուզում է, այն անում է,
Այդպես պիտի ասենք, որ դա ձեր պատվի հարցն է, նաև այսպիսի բաներ պետք է ասենք Եվրոպային և իհարկե Միացյալ Նահանգներին, Չինաստանին, Ռուսաստանին, ձեր պատվի հարց, բայց մենք էլ պետք է, չէ, Արցախի իր հերթին, Արցախը պետք է շատ ակտիվ լինի հիմա, Արցախի պետականության սուբյեկտայինության ապահովման գլխավոր գործոններից մեկը ակտիվությունն է, ակտիվությունն է ոչ թե փորձագետների մակարդակով, այլ ակտիվությունն է ազգային ժողովի, նախագահի մակարդակով, որոնք պետք է Արցախի շահերի խոսքը հասցնեն, ճշմարտությունը հասցնեն աշխարհին. Վերջին հարցը, պարոն Մանասյան, այս օրերին դարձյալ շատ լարված է սահմանին, այսօր զոհ ունենք, իսկ երկու օրեր ընթացքում 10 վիրավոր ունենք։ Մյուս կողմից Մոսկվայում այսօր տեղի է ունենում 3+3 ձևաչափով այդ փոխարտ գործնախարարների մակարդակով հանդիպումը, նաև դեկտեմբերի 15-ին Բրյուսելում նախատեսված է Փաշինյան-Ալիև հանդիպումը։ Արդյոք սահմանին սրացումներ կապ ունեն այս քաղաքական իրադարձությունների հետ։ Դե, դավանդույթ է դարձել, ամեն մի Միսկի խմբի նույնիսկ այն ժամանակվա հանդիպումներից ուրեմն առաջ այդպիսի դեպքեր լինում են և դա ճնշում է Հայաստանի վրա և ուրեմն Մինսկի խմբի վրա, այդպես էր, հիմա էլ դա շարունակվում է, նույն բանը շարունակվում է, մենք Ադրբեջանի լեզուն արդեն պետք է վաղուց հասկացած լինենք և այդ տեքստերը պետք է հեշտ կարդանք։ Հիմա գիտեք այսպիսի բան կա, հիմա շատ են խոսում ձևաչափերի մասին, ձևաչափերի շուրջ խոսակցությունները այսպես ասած ժողովրդական բանի խոսակցություններ են, դա լուրջ դիվանագիտական վերլուծության խնդիրներ է, լուրջ դիվանագիտական, օրինակ 3+3 Մինսկի խմբի, վերջերս Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ Թբիլիսիում տեղի ունեցել մի խորհրդաժողով, որին ես ինքս եմ մասնակցել, և դա փորձեր, որպեսզի Թբիլիսյան հարթակ ձևավորվի, կարող է և դա ձևավորվի միջավայրից, բայց ամեն մի հարթակ ունի իր տրամաբանությունը, ունի իր ստորջրյա խութերը և հոսքերը և իհարկե կողմերը, որոնք շահագրգրված են այդ հարթակների ձևավորմամբ։ Հիմա մենք պետք է այդ բոլորը լավ վերլուծենք, իմանանք և այդ պարագայում լավ խոսք ասենք։ Իհարկե, այս պահին մենք ասել ենք այսպիսի բան, որ մենք չենք հակադրում Մինսկի խումբը, ճիշտ բան ենք ասել, իմիջալոց, Մինսկի խումբը չենք հակադրում այլ ձևաչափերի, բայց գլխավոր խնդիրը, բայց գլխավոր բանը համարում ենք Մինսկի խումբը։ Տեսեք, 30 տարիների ընթացքում Մինսկի խումբը ոչինչ չի արել, կարծես ոչինչ չի արել, սակայն մենք պետք է համատենք մյուս ձևաչափերը Մինսկի խմբի հետ։ Գուցե նորերը ավելի վատն են, քան Մինսկի խումբը, և գուցե մենք ինքներս կարող ենք առաջարկել ձևաչափ, որը մեզ համար լավ է։ Շնորհակալություն, պարոն Մանասյան, հարգելի հեռուստատողներ, մեր հյուրը պրոֆեսոր քաղաքագետ Ալեքսանդր Մանասյան։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտատելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։